Առաջին բանը, ինչին ձեռք տվեցի ես առավոտ, հեռախոսդ էր։ Արի անկեղծ լինենք, աչքերը դեռ լրիվ չէին բացվել, ձեռքը տար անկողնուդ կողքը, բացեցիր Instagram-ը, 5 րոպե թերթեցիր ուրիշ մարդկանց կյանքը, փակեցիր ու ոչինչ չզգացիր։ Բայց պատկերացրա, այդ 5 րոպեն տայր Աստծուն։ Ոչ թե 40 րոպե աղոթք, ոչ թե երկար կարդալ, այլ ուղղակի այն 5 րոպեն, որը արդեն տվել ես էկրանին։ Ամեն առավոտ դու ընտրում ես՝ կամ թողնես, որ աշխարհը ձևավորի քո միտքը, կամ Աստծուն թույլ տաս, որ խոսի քո հետ։ Չէ՞ որ Մատթեոսի գրքում ասվում է, որ նախ փնտրենք Աստծո արքայությունը։ Քո օրը պատահական չի փչանում, դու ուղղակի այն սկսում ես առանց լույսի։ Հեռախոսը քեզ անպետք տեղեկություն է տալիս, իսկ Աստված՝ հստակ ուղղություն։ Հեռախոսը լցնում է քո օրը աղմուկով, իսկ Աստված՝ իրական խաղաղությամբ։ Եթե դու չընտրես Աստծուն առաջինը, մնացած ամեն ինչ պայքարելու են քո ուշադրությունը գողանալու համար ամբողջ օրը։ Վաղը առավոտ, մինչև հեռախոսին ձեռք տալը, մի անգամ փորձիր Աստծուն ընտրել։ Աստված օրհնի բոլորիդ, չմոռանաք միանալ էջին։